Հունիսի 5-ին ճանապարհային ոստիկանության պետ Եգոր Կարապետյանը ընդունել էր մոտոցիկլավարների։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին նրանց խնդիրներն ու ճանապարհային ոստիկանության մտահոգությունները։ Հանդիպմանը մասնակցում էին նաև ճանապարհային ոստիկանության պետի տեղակալներն ու իրավաբանական բաժնի պետը։ Հանդիպմանը ներկա էր նաև Հայաստանի ավտոմոտոֆեդերացիան։ Ճանապարհային ոստիկանության ղեկավարությունը ներկայացրեց մտահոգություններ առանց հաշվառման համարանիշերի, գիշերային ժամերին աղմուկով երթևեկող և ճանապարհային կանոնները միտումնավոր խախտող մոտոցիկլավարների կապակցությամբ։ Եվ մոտոցիկլավարները, և ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչները համակարծիք էին, որ առանց հաշվառման համարանիշի և գերհզոր ձայնով մոտոցիկլ վարելը անթույլատրելի է։ Կարևորվեց համարանիշը տեսանելի վայրում փակցնելը, միայն սաղավարտներով մոտոցիկլետ վարելը և երթևեկության կանոնները պահպանելը։ Ճանապարհային ոստիկանության պետը պատրաստակամություն հայտնեց անձամբ նստել մոտոցիկլետի ղեկին, մոտոցիկլավարների հետ շրջել քաղաքում և առավել լավ ծանոթանալ նրանց խնդիրներին։ Հանդիպմանը քննարկվեցին մոտոցիկլետների հաշվառման, շահագործման և այլ խնդիրներ։ Կողմերը համոզմունք հայտնեցին, որ հանդիպումները կլինեն շարունակական, մոտոցիկլետների սիրահարների բոլոր խնդիրներին լուծում տալու համար։